Դարանակալ ոսոխի հերթական սադրանքը, հայկական անզեն ուղղաթիռի խոցումը որպես հերոսություն ներկայացնող զոմբիների հրճվանքն ու հայկական անխուսափելի պատասխանի սպասումներով ադրբեջանցիների անասնական սարսափը։ Մենք բոլորս հիշում ենք ամեն ինչ եւ լինելու է հատուցման օրը։ Ալիևի խորհրդականի աղերսանքը Ռուսաստանի նախագահին։ Ինչպես հաշված ժամերի ընթացքում պայթեց ադրբեջանական քարոզչամեքենայի փչած փուչիկը, իբր հայկական ուղղաթիռները նախահարձակ են եղել շփման գծում։ Հայկական պետությունների պաշտպանության նախարարների հայտարարությունները և փորձագետների վերլուծությունները։ Կրթության գերազանցության ազգային ծրագրի մեկնարկը և նոր ու եզակի ուսումնական տեխնոլոգիաների շռնդալից մուտքը հայկական գիտակրթական տիրույթ, ուսուցչի մասնագիտության վերաիմաստավորումն ու մեր ազգի մտավոր ներուժի օգտագործման նոր հնարավորությունները։ Սրտաշունչ ձմռան սպասումները, հայ հիդրոմետի հերքումները, սիբիրյան սառնամանիքների մասին ստահոդ լուրերը և էներգախնայողության նոր հրամայականները, բնակարանների ջեռուցման ժամանակակից տեխնոլոգիաները կամ ինչպես տաքանալով խնայել։ Գազով։ Փայտի վառարան։ Գազով։ Հայրենի արտադրության հոտավետ ու դիմացկուն նորահայտ բրենդները, սիրիահայ կոշկագործների մարտահրավերը իտալական ոտնամաններին, հայկական անուշաբույր օճառների և օրգանիկ կոսմետիկայի հայտը եվրասիական տնտեսական տիրույթում։ Մերը ոչ միայն ուրիշ է, այլև հրապուրիչ։ Դիտեք նոյեմբերի 16-ին 20:00-ին ժամը Կիրակնօրյայի եթերում։